պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այս հիվանդացության ուրեմն ալիքը հնարավորինս մեղմենք։ Ինչ պիտի անենք։ Պիտի դիմակների կրման ռեժիմը խստորեն պահպանենք։ Տեսեք, ինչքան ոչինչ չարժեցող փոքր գործողություն է, որը կարող է ձեր կողքը կանգնած մեկի կյանքը փրկելու առիթ դառնա։ Այո, մենք պետք է շատ աչալուրջ լինենք եւ հասկանանք հարցի լրջությունը, նորից եմ շեշտում, եւ այս տարական միջոցառումը, դիմակների կրումը կօգնի, որպեսզի մենք սպասող քաղաքացիներ չունենք, հասցնենք բոլորին հոսպիտալացնել։